Բարի ողջույն սիրելիներ, այսօր ավետման տոնն է և այսօր տոնի խորհուրդը կարելի է սկսել Գաբրիել հրեշտակի խոսքերով, թե ուրախացիր, ով շնորհընկալ Տերը քեզ հետ է, որովհետև դու պիտի հղիանաս և որդի ծնես։ Ահա այսպես է սկիզբ տրվում մարդկության ցեղի փրկությանը սիրելիներ։ Այսօր Գաբրիել հրեշտակը իր ավետիսը տվեց Սուրբ Մարիամ Աստվածածնին, Սուրբ Կույսին, նրան բերելով մի մեծ պատմության մեջ, որ կոչվում է մարդկային ցեղի փրկության պատմություն։ Եվ այսօր մեր սիրելի հյուրերի հետ միասին խոսելու ենք այսօրվա խորհրդի շուրջ։ Բարև ձեզ։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր գեղեցիկ տոն է։ Գեղեցիկ է, որովհետև կարծեք թե իր ավարտին է հասնում, կարծեք թե չէ, իր ավարտին է հասնում մայրության եւ գեղեցկության նվիրված միամսյակը, որ ինձ համար սկսվում է աշխարհով եւ վերջանում է հոգեվորով։ Սկսվում է մարտի 8-ով եւ վերջանում է ապրիլի 7-ով։ Եվ կարծեք, որ ապրիլի 7-ը ոչ թե վերջին օրն է, այլ գլխավոր օրն է, որովհետեւ այսօր մենք ամբողջացնում ենք, ամբողջական տեսքի ենք բերում այն խորհուրդը, որ կա մայրության եւ գեղեցկության մեջ։ Եվ իզուր չէ, որ մայրությունը եւ գեղեցկությունը երկուսը միասին են տրվում։ Հետեւաբար ես կարող եմ մտածել եւ այդպես էլ կարծում եմ, որ մայրանալը գեղեցկություն է, երբ որ կինը մայրանում է, նա ինքնատիպ գեղեցկության մեջ է մտնում։ Բայց մինչև այս ամեն ինչի, այս խորհրդավոր մասին անդրադառնալը, ես ուզում եմ մի քիչ մենք խոսենք նախ տոնի շուրջ, տոնի առաջացման, թե ինչպես եղավ այս տոնը, ինչու տոն, ինչ է մեզ բերում այս օրվա տոնական այս իմաստը, առհասարակ ինչ կարող ենք մենք տեսնել Աստվածածնի կամ այդ երիտասարդ օրիորդի մեջ, երբ 15 տարեկան, 14 տարեկան աղջիկը պիտի Գաբրիել հրեշտակից լսեր, որ ինքը պետք է հղիանա։ Իհարկե առաջին հայացքից սարսափելի է, կամ վախենալու է, պարզ աղջնակը լսի, որ ինքը հղիանալու է եւ չհասկանա ինչպես, ինչու, ով եղավ պատճառը, սա իհարկե մարդկային աչքերով, բայց նաեւ կա այնտեղ թաքնված խոհեմությունը եւ վստահությունը Աստծո նկատմամբ, որով նա մեծացել էր, որովհետեւ այդտեղ տեսավ Աստծո ամբողջական ներկայությունը իր կյանքում։ Ես առաջարկում եմ, որ Կարենը մեզ հետ խոսի այս մասին, տոնի սկզբնավորման մասին եւ տոնը հայոց իրականության մեջ առհասարակ։ Ըստ Մաղաքի arczepiskopos Ռոմանյանի մինչև 6-րդ դարի վերջերը ավետումը առանձին տոն չէր։ Այն տոնվում էր Աստվածահայտնության մեծ տոնի մեջ։ Եվ Աստվածահայտնության տոնի 4-րդ օրը, այսինքն չորեքշաբթի օրը, դա մեծ տոն է, չէ՞, 4-րդ օրը նվիրված էր հենց Աստվածածնին, եւ մինչև հիմա էլ նույնիսկ երբ որ եթե ավետման տոնը առանձին տոն է լինում, բայց միևնույն է այդ օրվա շարականը նվիրված է Սուրբ Աստվածածնին, որ մնացել է ավանդության ուժով դեռևս այն ժամանակվանից։ Հիմա երբ որ առանձնացնում էին, բնականաբար պետք է հաշվեին հղիության 9 ամիսը, եւ հղիության 9 ամիսը հաշվելով հունվարի 6-ից ընկնում էր ապրիլի 6-ը։ Բայց քանի որ կար այսպիսի մի գիտական, ասենց ասենք, երևի պատկերացում, որ առաջի երեխան, Անդրանիկ երեխան մի օր ավել է մնում որովայնում։ Դրա համար դառնում է ապրիլի 7-ը, ոչ թե ապրիլի 6-ը։ Դա դեռևս հաշվարկել էր Հովան Մանդակոնին եւ Հովան Մանդակոնի հայրապետի հաշվարկների վրա հիմնված էլ ավելի ապացուցում է Անենա Շիրակացին։ Սակայն այդ վեճը, վիճաբանությունը, թե հիմա ապրիլի 6-ին տիտոնվի, թե ապրիլի 7-ին տիտոնվի, որովհետեւ այդտեղ կային ուղափառ եկեղեցու տոմարը, ասորական Նիսանի տոմարը եւ վեճեր էին գնում եւ միտեղ տոնվում էր 6-ին, միտեղ տոնվում էր 7-ին, նույն հայկական եկեղեցու շրջանակներում եւ վերջապես Թոմա Մեծոփեցին որոշեց, որ ավետման տոնը կլինի 2 օր։ Ապրիլի 6-ը կլինի նախատոնակ, ապրիլի 7-ը կլինի բուն ավետման տոնը։ Իսկ հետագայում արդեն ապրիլի 6-ը դուրս եկավ արանքից եւ մնաց ապրիլի 7-ը, բայց հասմավուրքում մինչեւ հիմա ավետումը ապրիլի 6-ին է, իսկ ապրիլի 7-ը հրեշտակապետած օրն է, այսինքն հրեշտակապետ Միքայելի եւ հրեշտակապետ Գաբրիելի։ Այսինքն էլ այդ խառնաշփոթը դեռ մնում է հասմավուրքում, որտեվ չի փոխվել, ոնց գրվել է սկզբնական շրջանում, միջնադարում այդպես էլ մնացել է։ Եվ նույնիսկ
այդ վիճաբանությունը 6-ին թե 7-ին պետք է լինի, նույնիսկ այսինքն բանում Միշնադարյան զրույցում Պողոս Գառնեցուն վերաբերյալ երազատ տեսիլք է տեսնում Երուսաղեմի տաճարում, որտեղ պատկերված էր մի կողմը Գաբրիելը, մի կողմը Սուրբ Աստվածածին, եւ այդ տեսիլքում այդ օրը ավետում է տեղի ունենում եւ բոլոր նկարները Սուրբ պատկերները ողջունում են Աստվածածնին եւ ասում է ես փորփրեցի տոմարական գրքերը եւ գտա որ ապրիլի 6-ին է տոնվում ավետումը նույն ժամանակաշրջանին վերաբերվող Կիրակոս Գանձակեսին պատմում են նույն տեսիլքը եւ ասում է բայց մենք նշում ենք ոչ թե հույների նման սխալ ապրիլի 6-ին այլ նշում ենք ապրիլի 7-ին ժողովուրդը ինչ վերաբերմունք ցույց տվեց այս տոնին։ Ուրեմն ժողովրդական մոտեցումը տոնը։ Որքան էլ զարմանալի լինի, ավետման տոնը գրեթե չկա ժողովրդի մեջ։ Այսինքն օրինակ զատիկը, համբարձումը, մնացած տոները շատ տարածված են ունեն բազմաթիվ ծիսական արարողություններ, ուխտագնացություններ, բայց ավետումը համարյա չկա։ Մի քանի ազգագրական շրջաններում կամ փոքրիկ հավատալիքներ, իսկ ուխտագնացություն կամ մենակ միտեղ մոքսում է եղել ժամանակին, գնացել են այդ ուխտավայրը երեխա զավակ խնդրելու, այսինքն ոնց որ պատճառը եղել է այն, որ Աստվածայնության տոնը ծածկել է իրան։ Չէ, այդ օրն է ուղղակի ապրիլի 7-ին են միշտ գնացել այդտեղ ուխտագնացության։ Հիմա ավետման տոնը որպես առասպելաբանություն, այսինքն կույսից աստվածային էության ծնունդը դա կարելի ասել առասպելական բավական տարածված մոտիվ է, բայց զուտ ավետումը որպես ժողովրդական տոն, այսինքն երբ որ եթե կարող ենք ասել, որ ունի ինչ-որ հեթանոսական ինչ-որ բաներ, հնարավոր չէ ասել, որտեղ ժողովուրդը չի տոնում ավետումը։ Եթե ավետումը ապրիլի 7-ին գնի զատիկի օրը կամ, չգիտեմ, որևիցե մեկ այլ տոնի, տոնվելու է այդ տոնը, այլ ոչ թե ավետումը։ Եվ մի քանի ազգագրական շրջաններում, որտեղ կան ինչ-որ հավատալիքներ կապված ավետման տոնի հետ, դրանք բոլորը վերաբերում են պտղաբերությանը։ Այնուամենայնիվ Աստվածածնի կերպարի հետ կապված ակտիվություն կա հայ եկեղեցում, գոնե մեր ծեսը եւ գոնե շարականների պարունակությունը ցույց են տալիս, որ Աստվածածինը իր տեղը ունի եւ լավ ամրացված տեղը ունի։ Նարեկացու տաղերի կլինի Աստվածածին նվիրված, կլինեն շարականների վերջավորությունները, որ պարտադիր լինեն Աստվածածին եւ Խաչի։ Հասմիկ ջան, Աստվածածինը ինչ կերպար է։ Գոնե ձեր պատկերացմամբ կամ շարականների մեջ կամ այնպիսին, ինչպիսին որ այս ավետման տոնը մեզ բերում է իրեն։ Եթե մենք նայում ենք Միքելանջելոյի պիետային, ասենք վերցնեմ որպես իմ ամենասիրելի գործերից մեկը, այնտեղ մենք տեսնում ենք մայր, որը պարզապես հարցնում է ինչու, բայց նա գիտակցել էր դա, ի սկզբանե նա գիտեր, թե ինչ է սպասում իր որդուն։ Ինձ համար դա այն մայրն է, այն կինն է, որ մենք հիմա շատ ունենք մեր իրականության մեջ, որը իր տղայի ողբն է անում։ Անկամ գիտակցելով այդ տիեզերական ամբողջ պատմությունը իր հետ կապված, բայց սա մայր է, որը իսկապես ողբն է անում իր որդու, բայց հասկանում է կարևորությունը եւ այդ նվիրումը, այդ սերը, այդ զոհաբերությունը, այդ կնոջ պատկերն է, որը միշտ պաշտելի էր մեր ընտանիքներում։ Դա մեզ համար գաղտնիք չի, որ մայր ասածը միշտ ամենահին ժամանակներից շատ հարգված եւ շատ պաշտելի է եղել ընտանիքում եւ շատ կարեւոր դեր է ունեցել։ Եվ մենք շատ հաճախ շատ ավանդույթ ունենք հենց Աստվածածնին դիմելու, որտեղ շատ աղոթքներ ունենք, որ ինքն է մեր միջնորդը, որ անմիջապես Աստծուն չես դիմում, այլ որպես մայրական արդեն միջնորդ ես խնդրում իրեն, շշնջականջին, որ այս մի բանը լինի, շատ կարևոր իսկապես դեր է խաղում ինքը արդեն։ Հետաքրքիր է, որ Սուրբ Աստվածածինը շատ տեղերում նույնանում է 5 տակարանյան որոշ դրվագների հետ, հա, Հեսեի ճյուղը լինի, չգիտեմ, հա, որպես սերունդ, անկեզ մորենին եւ այլն։ Այսինքն Աստվածածինը իր մեջ ոչ թե ամփոփում է, այլ ներառում է ամբողջ 5 տակարանյան այն կարևոր պատկերները, որոնք մեսիական էին։ Ուրեմն Աստվածածինին այնքան են բարձրացնում, որ բերում հավասարեցնում են եկեղեցու հետ նույնիսկ եւ ճիշտ է Աստվածածնի ժողովրդական ավելի տոն վերափոխման տոնն է ժողովրդի մեջ, բայց ինձ համար Աստվածածնի այս տոնը ինքնատիպ է, որովհետև նա առանձնանում է մյուս կանանցից։ Իսկ եթե այդ առանձնացման մեջ
մենք կարող ենք տեսնել կնոջ մասին նոր պատկերացում Սուրբ գրքում։ Այսինքն, եթե Եվան 5 կնոջ պատկերացումներ, որ 5 տակարանը գալիս էր կնոջ մասին այդ գաղափարը տալու, Աստվածածնին առանձնացնելով Տեր Աստված Գաբրիել հրեշտակի միջոցով փորձեց բերել մի նոր կնոջ կերպար, որը չափահասել չէր։ Դուք իզուր չբերեցիք այդ զուգահեռը Եվայի եւ Աստվածածնի Միշնադարյան բոլոր ձեռագրերում եւ առհասարակ պատկերագրության մեջ էլ դա հակադրվում են իրանք։ Ինչպես Եվան մահ բերեց աշխարհ, այնպես Սուրբ Աստվածածինը կենթանություն բերեց աշխարհ։ Ինչպես օծը շշնջաց Եվայի ականջին եւ մեղ գործեց, այնպես բան Աստված մտնելով Աստվածածնի ականջից, դա Միչելոց Սուրբ Եփրեմ ասորու խոսքերն են, դա Սուրբ Եփրեմ ասորու խոսքերն են, այնպես էլ բանն ասում մտնելով Սուրբ Աստվածածնի ականջով բեղմնավորվեց, մարդեղացավ եւ բերեց մեր փրկություն, այսինքն այդ զուգահեռը միշտ կա, արվում է։ Ինչ վերաբերվում է 5 տակարանի կերպարներին, ուրեմն հայկական իրականության մեջ թերևս ամենահին ճառերից մեկը, որ մեզ ամբողջությամբ հասվել է, նվիրված է Սուրբ Աստվածածնին։ Դա Պետրոս Սյունեցու 5-րդ դարի հեղինակի ճառն է Աստվածածին, որտեղ 24 խորհրդանշաններով բացատրվում է առհասարակ Աստվածածնի կերպարը։ Ես չգիտեմ մեկ այլ սուրբ, որ ունենա այդքան խորհրդանշաններ։ Իսկ եթե վերցնենք ուրախ լերբերկրյալ շարականը, ուրախ լերբերկրյալ Ասոտապանակ, ուրախ լերբերկրյալ Աստվածաստեղծ Տիրուհի, եթե դա վերցնենք, այդ գովասանք ածականները կհասնեն մոտ 50-ի։ Եվ բացի դրանից եւ պատկերագրության մեջ եւ ժողովրդական աստվածաբանության մեջ sense ասենք, շատ դեպքերում Քրիստոսի եւ Աստվածածնի խորհրդանշաններն են համընկնում։ Կենաց աղբյուր, Մարգարիտ, Արմավենի, Ուրենի, Խաղողի որդը, հա, Գինին, այսինքն միշտ Աստվածածինը մի տեսակ ամենայն դեպս ժողովրդական ընկալումներում կին չի։ Աստվածամայրը Աստվածուհի է, որովհետև ժողովրդական ընկալումով շատ պարզ է, Աստծո մայրը կարող է լինել մենակ Աստվածուհի, այսինքն սովորական կինը չի կարող Աստված ծննդաբերել, այսպես ասած։ Ժողովրդական ընկալում։ Իհարկե ժողովրդական ընկալումով։ Դա եթե խոսում ենք կնոջ կերպարի մասին, որտեղ այսօր ոչ միայն Աստվածածնի տոնի բուն իմաստին անդրադառնանք, այլ նաև կանանց միամսյակ, ինչպես ասացի, կնոջ կերպարի մասին, առհասարակ քրիստոնեական ընկալումը կանանց մասին այլ է։ Տեր Հիսուս Քրիստոսով կնոջ կերպարը իրապես բարձրացավ եւ այն որ ասում են դիսկրիմինացիա եւ այլն, ես չեմ համարում, որ կա դիսկրիմինացիա քրիստոնեության մեջ եւ ոչ միայն ես, որտեղ ես սովորել եմ այն մարդկանցից, ովքեր փոխանցել են այդ ամեն ինչը կարդալով կամ չգիտեմ ուսումնասիրելով, այլ Տեր Հիսուս Քրիստոս փորձեց ցույց տալ, թե կինը ինչ տեղ ունի, ինչ կարևոր տեղ ունի։ Եվ հետաքրքիր է, որ կնոջ կարևորագույն կերպարը քրիստոնեության մեջ երևում է, երբ զավակ է ունենում, հա, որդի է տալիս։ Այսինքն այլ անձի մասին է խոսքը գնում։ Եվ իրապես, ինչպես նշեցիք, Հասմիկ ջան, մենք ասում ենք մայր հայրենիք, մենք ասում ենք, չգիտեմ, մայր հող, մայր եկեղեցի, այսինքն այդ մայրության իրական մեծացումը, մայրության գաղափարի ճոխացումը քրիստոնեության մեջ շատ է։ Նույն մեր խորանները գրեթե բոլորը Աստվածածին են։ Այո, բոլորը։ Ցանկացած հղիկինը դա Աստվածածնի կերպարն է, որովհետև նա տիեզերական շարունակելիություն է ապահովում։ Եվ այն կյանքի իմաստավորումը, որ դրանով ստանում ենք, իրականում կյանքը մենք ինքներս ենք իմաստավորում եւ դրանով իմաստավորվում է այդ հսկայական այդ ճանապարհը, որ մենք անցնում ենք։ Եվ ցանկացած հղիկին ինձ համար դա գեղեցկության ամենաբարձր աստիճանի կերպարն է։ Ինչ եք կարծում, փոխվել է աշխարհում կնոջ մասին ընկալումը եւ արդարացված է այդ փոփոխությունը թե ոչ, կամ դուք ինչպես եք տեսնում աշխարհի կնոջը այսօրվա։ Մասնագիտությանս պատճառով լինելով գրեթե, չգիտեմ, երևի թե մոտ 40 երկիր աշխարհում շրջելով եւ ծանոթանալով շատ տարբեր է ամենտեղ ամեն ինչ։ Ինձ համար պատմականորեն շատ անհասկանալի է լինում մեկ-մեկ, որ այդ կնոջը նսեմացրեցին մենք իրավունքներ, որտեվ ինչ-ինչ այ Հայաստանում դարեր առաջ
կնոջ ազատ խոսք ունենալու շատ կարևոր խոսք, որոշիչ խոսք ունենալը եղել է միշտ շատ առաջնային եւ իսկապես շատ էին լսում, չգիտեմ, Սահակադուխտին վերցնենք օրինակ, որպես ամենափոքրիկ էսպիսի օրինակ։ Մեր հայկական իրականության մեջ կինը շատ ապահովված է եղել միշտ, հատկապես եկեղեցու կողմից, ինչելուց ասեմ, կան կանոններ կան, որտեղ շատ հազվադեպ ու շատ ծանր դեպքեր պետք է լինեն, երբ եկեղեցին թույլ տար ամուսնալուծվել կնոջը։ Նույնիսկ հոգեկան հիվանդությունների դեպքում ամուսինը պարտավոր էր հոգ տանել կնոջ մասին։ Կինը միշտ ունեցել է ժառանգություն, այսինքն հավասարապես իր եղբայրների հետ նա ունեցել է ժառանգության իրավունք։ Եվ նույնիսկ կան ազգագրական դեպքեր, երբ որ ասենք իր հետ օժիտը բերել է ժառանգությունը, ամուսինը մահացել է եւ որպեսզի այդ հարստությունը կորի տնից մյուս եղբորն են ամուսնացրել հետո որ մնա տան մեջ։ Այդ ավանդույթը։ Այո, եթե այրիացել է, այսինքն մահացել է ամուսինը, խոչընդոտ չի եղել, որ ինքը երկրորդ անգամ ամուսնացավ։ Մի պայմանով երեխաները մնում են հոր տանը, երեխաներին չեն տալի տանի, որտեղ դա նահապետական ընտանիքի կառուցվածքն է։ Եվ բացի դրանից, տան ամբողջ գործ, ամբողջ իրավունքը տան մեջ, դա մեծ մորն էր, այսինքն տատինը, որը տան տիրուհին էր, այո, տան տիրուհին էր։ Ամբողջ տունը ղեկավարում էր նա, ոչ թե նահապետը, նրանք դուրսն էին։ Տան սրբությունը, այսինքն որպես տաճարը պահողը կինն էր։ Իսկ ժամանակակից ես չգիտեմ, գուցե տղամարդ եմ դրամը, բայց ինձ չի թվում, որ մայրանալը եւ կարիերա կառուցելը շատ մեծ իրար հակասող ինչ-որ բաներ են եւ եթե մայրանաս ոչ մի բան չես կարողանես եւ խոհանոցից ու բարուրից են կողմ չես կարող շարժվել, չգիտեմ, գուցե տղամարդ լինելով սխալվում եմ։ Չէ, ճիշտ ես ասում, ես համաձայն եմ։ Ես Կինը պետք է հնազանդվի ամուսնուն, դա չի նշանակում, որ կինը պիտի լուրու մունջ ամեն ինչ անի, իսկ տղամարդը ինչ ուզենա կնոջ դրխին անի։ Այո, դա ընդհանրապես խորհրդանշականորեն տանում են նույն իրավիճակին, կրկնում են նույն իրավիճակը, որը տեղի ունեցավ Աստծո եւ ես տիրոջ աղախինն եմ։ Բայց ինչի՞ չասեցիք, որ տղամարդկանց էլ հատուկ ասում եք, որ իրանք հատուկ շեշտեն, որ տեր են։ Դա շատ ավելի կարևոր է։ Հա, դե տղամարդու տեր լինելը ուրիշ է։ Դրանից է շատ կռիվներ դրանից են գալիս։ Քրիստոսի նմանությամբ է տեր լինում, Աստծո նմանությամբ է տեր լինում տղամարդը։ Դե Պողոս Արաքյալը համեմատում է եկեղեցու հետ կնոջը։ Հա, այս շատ կարևոր է, խոսենք սրա մասին։ Աստվածածին նույնանում է եկեղեցու հետ։ Պողոս Արաքյալն էլ հարսին, հա, նույնացնում է եկեղեցու հետ, ասում է, որ ինչպես եկեղեցին է հնազանդ Քրիստոսին, այդպես թող կանայք հնազանդվեն իրենց ամուսիններին, եւ ինչպես Քրիստոսն է հոգ տանում իր եկեղեցուն, այդպես տղամարդիկ թող հոգ տանեն իրենց կանանց։ Այո, ինչպես ասում են եկեղեցուն տերը, թող այդպես էլ տեր լինեն։ Եվ հետաքրքիր է, ասում են, ինչպես որ Աստվածածնի արգանդից ծնվեց մանուկ Քրիստոս, փրկիչ, այդպես եկեղեցու արգանդից ծնվում են փրկվածները, փրկվողները, մենք, այսինքն մկրտվածները։ Ինչքան հետաքրքիր է, չէ, Աստվածածնի այդ կերպարի նույնացումը եկեղեցու հետ, այսինքն մենք մտնում ենք մի տիրույթ, որտեղ փրկության սկիզբն է։ Երբ որ տաճարը, քաղաքը կին են ընկալվում, օրինակ տեսեք, մենք ասում ենք, չէ, մայր աթոռ, գլխավոր աթոռն է։ Եվ ավետման մանրանկարների գերակշիռ մասում պատկերված է Աստվածածինը գահին, աթոռն չէ, գահին նստած, ոտքի տակ կարմիր բարձ, թագավորական նշան, թիկնած կարմիր բարձերին, որոշ դեպքերում նույնիսկ պատկերվում է ավելի մեծ, քան թե Գաբրիել հրեշտակապետը, իսկ Գաբրիել հրեշտակապետը ծնկի է իջած։ Այսինքն տեսեք, որ ասում է ժողովրդական ընկալման մեջ մայր Աստվածուհի է, ոչ մի սովորական կին չի։ Եվ հենց այդ պահը շեշտում է ժողովրդական նկարիչները ճիշտ է ստանում են եկեղեցական կրթություն, բայց մեկ է արտահայտում են ժողովրդական բազմաթիվ գաղափարեր։ Մյուս կողմից նույն Հովան Օձնեցու ճառում, երբ որ նա նկարագրում է եկեղեցին խորհրդանշորեն արևելյան կողմը, արևելյան դուրը, արևելյան կուսը վերաբերվում է Աստվածածնին, ոչ թե խորանը, այլ ամբողջությամբ եկեղեցու արևելյան կողմը։ Դա Աստվածածինն է։ Եվ մյուս կողմից էլ հարսը Աստվածածինը ավետման ժամանակ բոսոր վարակույր էր գործում տաճարի համար։ Եվ այսինքն պսակվում է եկեղեցին հարսն է դառնում հենց այդ խորանի վարակույրի շնորհիվ։ Եվ միջնադարում բոլոր կանայք, թագավորագծուն կանայք ապաշխարության համար, ինչ-որ մեղքեր քավելու համար պարտադիր գործում են եկեղեցու բեմի վարակույրները։ Իրենց ձեռքերով, իրենց միջոցներով
որպես ապաշխարություն, այսինքն էլի Աստվածածնի մի տեսակ խորհրդանշորեն Աստվածածնի տեղն էին կարծես գրավում։ Եթե սկանը խոսել ենք, Բրաբյոնի մասին էլ խոսենք։ Բրաբյոնը շատ հետաքրքիր Ծաղիկ է։ ծաղիկ է, որովհետև Բրաբյոն ծաղիկ իրականում գոյություն չունի։ Այո։ Բրաբյոնը դա խառնաշփոթ է։ Հունարենում Բրաբյոն նշանակում է պսակ, ոչ թե ծաղիկ։ Եվ մենք ունենք քարակոմ կոթողներ 4-5-րդ դարի, որի վրա պատկերված Աստվածածինը, որի գլխին ռեշտակները պսակ են իջացնում, որ դնեն։ Օրինակ ես համարում եմ, որ դա ավետման պատկերագրության հնագույն օրինակներից մեկն է։ Ուրեմն եպիսկոպոս Աղավնոնին, երբ որ նկարագրում է Սուրբ Երկրի, այսինքն Իսրայելի սրբավայրերը, այնտեղ խոսում է նաև այն վայրի մասին, որտեղ ըստ ավանդության Գաբրիելը ավետել է Աստվածածնին եւ այնտեղ ասում են, որ Բրաբյոնը իրականում դա պսակն է, այդպիսի ծաղիկ գոյություն չունի։ Եվ իրականում, երբ որ օրինակ նայեք բանը Հովանես Դրացխանակերտցի կաթողիկոսին, երբ որ նա խոսում է մարտիրոսների մասին, որոնք նահատակվեցին արաբների շնորհիվ, նա անընդհատ ասում է եւ պսակվեցին պսակով, որը Բրաբյոն է։ Հետագայում այդ Բրաբյոնը սկսել է ընկալվել որպես ինչ-որ ծաղիկ, որը նվիրվում է տալիս է Աստվածածնին Գաբրիելը եւ սկսել է պատկերվել այդ ծաղիկը, բայց եթե դուք նայեք մանրանկարներն, դուք երբեք չեք հասկանա այդ ինչ ծաղիկ է։ Որոշ դեպքերում նույնիսկ ծաղիկ էլ չի, ավելի շատ ճյուղի է նման։ Բայց կան շատ մանրանկարներ, որտեղ ոչ մի ծաղիկ էլ չկա։ Ուղղակի Գաբրիելը գալիս է ավետում է։ Այստեղ կարևոր է իմանալ, որ մանրանկարների եւ առհասարակ եկեղեցական ավանդության մեջ էլ նույնիսկ սկզբնաղբյուրը Ղուկասի ավետարանը չի, Հակոբի նախավետարանն է, որտեղ շատ ավելի մանրամասն է ներկայացված այդ ամբողջ պատմությունը եւ այնտեղ գործողությունը տեղի ունենում աղբյուրի մոտ։ Օրինակ մեր իրականության մեջ իրական ամենահնագույն պատկերներից մեկը, որ Օձունի երկու են ստելաները, որ կա վրայնա պատկերված է, եղել է հենց աղբյուրի մոտի պատկերը, այսինքն Հակոբի նախավետարանինը։ Եվ կա մի հատ շատ ավելի զարմանալի արտառոց մի պատմություն Ազնավուրքում, որտեղ առաջ անգամ Գաբրիելը, որ գալիս է ավետի Աստվածածնին, նա գալիս է ծերունու տեսքով եւ Աստվածածինը վախենում է եւ փախնում է տուն եւ այդ ընթացքում նա արդեն գալիս է երիտասարդի տեսքով, այո, երիտասարդի տեսքով է գալիս, ես այդ ժամանակ նոր տեղի ունենում այդ խոսակցությունը, ուրախ լերբերկրյալ, Տերն ընկես եւ այլն եւ այլն։ Եվ կան նույնիսկ մանրանկար այդպիսի մի հատ վասպուրականի, որտեղ պատկերված Աստվածածինը եւ երկու հատ Գաբրիել հրեշտակապետ։ Միաժամանակ։ Այո, ընդ որում մեկը առանց լուսապսակ։ Երբ դրսում է շրջում, հիմնականում մենք տեսնում ենք խաչված Քրիստոսին։ Այդ տառապանքը, այդ ցավը, որ ապրել է մեզ մոտ, հիմնային գալիս է այդ ուրախությունը, այդ կյանքը, որ տրվել է ի սկզբանե եւ շարունակում է այդ կյանքը։ Իրենց մոտ շատ ավելի չարչարանքների մասն է շատ ավելի ակտուալ եւ հսկայական քանակի երաժշտական ստեղծագործություններ, արվեստի գործեր, որոնք ակցենտավորված են ցավի ու այդ ողբի վրա։ Մեզ մոտ ի տարբերություն կյանքի սկիզբ, ուրախություն, ավետում եւ մեզ մոտ, չգիտեմ, վստահ եմ բոլորս այս երգը գիտենք, անգամ վերցնենք Տիրամոր գովքը, որ վերցնում ենք, ժողովրդի մեջ շատ սիրված, շատ տարածված, կրկին էլի Տիրամորը ուղված եւ հին մշո այդ աղոթքներն էլ, որ կարդում ես պարտադիր կատող, որտեղ Տիրամոր միջոցով խնդրում են հասցնել որևէ մի խնդրանք։ Կերպար կա Աստվածածնի, որ չափազանց կարևոր է մեզ համար եւ հիմնականն է դարձել։ Աստվածածնի բարեխոս լինելու կերպարը, հա, որովհետեւ տեսեք այդ մայրության առանձնահատկություններից մեկը բարեխոս լինելն է։ Հա, պապայի մոտ, հա, հոր մոտ, նախ եւ առաջ։ Հետաքրքիր է։ Երեխան նեղանում է, հա, մամա, արի, պապան ջղայնացել է։ Այսինքն ընտանիք է ձևավորված քրիստոնեական եկեղեցին, որի մեջ Աստվածածինը ամենաբարձր, ամենագագաթնակետն է։ Հիսուս Քրիստոսի կնքայր Սուրբ Կարապետը եւ Սուրբ Աստվածածին ամենամեծ բարեխոսներն են, բայց կա շատ հետաքրքիր մի քանի մանրանկար, որը բնորոշ է Խիզանին եւ Հակոբ Ջուղայեցուն, երբ որ բարեխոսության տեսարանում Սուրբ Աստվածածինը պատկերված է բաց ստինքներով։ Եվ դա զուգահեռվում է Սանսի Դավիթի այն հայտնի դրվագին, երբ որ Սանսի Դավիթը պիտի Մսրամելիքին խփի եւ Իսմիլ խաթունը կուրծքը բաց, որպես ես քեզ կաթ եմ տվել, այդ բաշխին, այսինքն այդ ժողովրդական նույն ընկալումը գնացել է բարեխոսության վրա եւ Աստվածածինը բացրով իր ստինքները այեղ դատաստանի ժամանակ Քրիստոսին հիշացնում է իր տված կաթը եւ այդ կաթոյի միջոցով, այսինքն այդ երթումով խնդրում է, որ մարդկանց հանդեպ գթասիրտ լինի։
Իսկ Այսինքն մայրական բացարձակ կերպարը։ այո, մայրական բացարձակ կերպարը եւ այսինքն այդ բաց տինքները չի ընկալվում որպես ինչ որ ոչ վայել, ոչ ինչ որ բան։ Եվ այո, այսինքն գնալով շատ ծայրահեղ միջոցի նա հիշեցնում է եւ այդ կաթով խոստում է, այսպես ասած, կորզում իր որդու։ Այսինքն մայրը այն բանին են գալիս, որ մայրը ոչ միայն աշխարհ բերողն է, հա, այլ մայրը պաշտպանն է, աճեցնողն է, բարեխոսն է, եւ նույնիսկ պետք է եղած տեղում ինչ որտեղ պահանջողն է։ Պահանջողն է, որովհետեւ մենք նախ եւ առաջ պիտի հաշիվ տանք նաեւ եկեղեցուն, որպես այդպեսին, որպես քրիստոնյաներ, մենք հաշվետու ենք նախ եկեղեցուն, Տիրոջով սահմանված, հետեւաբար հաշվետու ենք նաեւ իր մորը։ Չէ՞ որ ամեն օր է Աստվածածնի բարեխոսությունը։ Մեծ առումով դիտեցին եկեղեցին էլ է բարեխոսք, չէ՞, առ Աստված էլի հավատացյալների համար։ Այսինքն էլի այդ մայրական եւ Աստվածածինը միշտ Աստվածային բաղացը։ Իսկ ես կուզեմ մի փոքրիկ բան երաշտության ասեի, ուրեմն ավետման պատկերներ, որտեղ Գաբրիելը ավետման ժամանակ սրինգ է նվագում Աստվածածնին։ Եվ սրինգը մենք հանդիպում ենք նաև Սուրբ Ծնունդի ժամանակ, եւ սրինգը մենք հանդիպում ենք հարության ժամանակ։ Այսինքն 3 ավետումները եղել են երաշտությունով եւ օրինակ ես գիտեմ որ Զատիկի օրը առավոտյան պատարագից հետո պարկապզուկ նվագողների շքերթ էր փողոցով գնում են եւ բոլորին արթնացնում էին այդ երաշտության բանով, այսինքն երաշտությունը միշտ ուղեկցվել է, միշտ եղել է պարտադիր։ Դե ժողովրդական տոնակատարություններն էլ առանց երկու պարտ չեն լինի։ Այդ է։ Լավ, եթե փորձենք ամբողջացնել պատկերը ավետման տոնի եւ հասկանանք թե վերջը Աստվածածինը ինչ արեց մարդկանց համար, ես կարծում եմ որ ամենաառաջին պայմանը Աստվածածնի իր խոնարհության եւ հեզության մեջ էր հանդեպ Աստված։ Ամենամեծ, ամենասրբազան սերը դա մայրական սերն է։ Եվ այստեղ նորից զուգորդումը գնում է, այսինքն հենց մայրը իր սիրով, իր քնքշանքով Քրիստոսից պահանջում է բարեխոսություն, չէ՞։ Եվ նա լինելով ամբողջ բնության մայր, որովհետև ստեղծեց, Աստվածածստեղծ էր, չէ՞։ Եվ այդ դրանով Աստվածածինը, այսինքն ոչ միայն հնազանդ է, Աստվածածին հնազանդ է Աստծուն, բայց նա հնազանդ է միայն Աստծուն։ Մնացածին նա ոչ թե հնազանդ, այլ մնացածն են իրեն հնազանդ, որովհետև ստացվում է, որ նա լինելով միջնորդ, սափոր, որի միջոցով Աստված մարդ եղացավ, եւ նա հենց այդ դրանով ստացավ իր զորությունը, իր ուժեղությունը եւ դրա համար բոլորը պետք է հնազանդ լինեն իրան։ Եվ դրանով հենց մեր հայ կանաչը դա բնորոշ է առհասարակ, բայց այսօր այդ արևմտյան հովերը, որոնք իրենց մոտ կինը ունենալով այդ խնդիրները, նրանք բերում են մեր մոտ են բարթում իրանց կանացի խնդիրները եւ ստացվում է որ մենք ունենք այդ խնդիրները, բայց մենք չունենք այդ խնդիրները, որտեղ մեր մոտ կինը ի սկզբանե ուրիշ ձև է եղել, նա ավելի ազատ է եղել, նա ավելի շատ որոշումներ է կարողացել ընդունել։ Նույնն էլ Սուրբ Աստվածածնի կերպարում է։ Իսկապես Աստվածածնի խոսքը չափազանց կարևոր է, ինչու ես դա ենթադրում եմ հենց առաջին հրաշքի պատմությունից։ Երբ որ գնացել էին Կանայում հարսանիք, չէ՞, ասում են եւ մոտեցավ որդուն, ասաց որ գինին վերջացել է, հարցը լուծի։ Այսինքն բան չկա, ինքը գիտի որ իր որդին, աստվածային է, բայց առաջին բարեխոսությունն է ցույց տալիս։ Ուշադրությունը սևեռ հրթն է։ Այո, եւ առաջին կանչը որդուն ներգրավելու ինչ որ մի հրաշքի մեջ, որը աստվածային պիտի լիներ։ Այսինքն իրապես ճիշտ է, որ հնազանդ է Աստծուն, բայց եւ այնպես թելադրող խոսք ունի։ Թվում է թե գալիս է մի բա, որ մոր ներկայության կարիք էլ չկա, որտեվ զավակը չափահաս է եւ այլն, արդեն գնաց մոր խնամքից դուրս եկավ, բայց Աստվածածնի եւ Տեր Հիսուս Քրիստոսի փող հարաբերության մեջ մայրական ներկայության անհրաժեշտությունը միշտ ակներև է, գոնե ավետարանական պատկերներով եւ վերջին պատկերը, որի վրա ուզում եմ որ մենք կենտրոնանանք, խաչի վրա Քրիստոսի պատկերն է, որտեղ Աստվածածինն էր միայն իրեն ներկա մոտիկ եւ ինչ է անում Քրիստոսը, որպես որդի չի թողնում անտեր իր մորը, որովհետեւ կողքը կանգնած աշակերտին Աստվածածնի ասում է որ ահա մայր քո զավակը, չէ, եւ ասում է ահա որդի քո մայրը, այսինքն հանձնում է հրյական
օրենքի համաձայն հանձնում է իր մորը մեկ ուրիշի խնամքին, ով պիտի շարունակեր որդիական այդ բանը պահել, հոգատարությունը մոր նկատմամբ։ Այսինքն ստացվում է, որ մոր նկատմամբ խնամքը եւ մոր կարիքը ցմա մարդը ունի եւ այդ արտահայտվում է ավելի շատ ուրես մայրին շարականով, երբ մենք խավարման գիշերը, հա, հիշում ենք Քրիստոսին, Քրիստոս է ասում ուրես մայրին։ Ես անձամբ դա շատ եմ մարդայնացնում այդ ամենը։ Ինձ համար դա շատ ազդեցիկ պահ է, երբ պարզապես այդ ամբողջ այդ քո սերը, ամբողջ այդ կարոտը եւ կարիքը քո մոր եւ քո որդու այդ պահը, որ պատկերացնում ես իրենց այդ կամուրջը կարոտի եւ այդ ողբը, որ չգիտեմ, երկեցողությամբ կարող եմ դա արտահայտել, ես ավելի հեշտ քան պարզապես խոսքերով։ Եկեք բան անենք, իրապես sense ուրախությամբ բան վերջացնենք, որ այսօր դե մայրության, գեղեցկության, բայց ամենակարևորը ավետիսի օր է։ Քրիստոս հարյավ իմերելոց այս ավետիսով սիրելիներ մենք պիտի նախ եւ առաջ միշտ արտասնենք մեր մեջ Քրիստոսի ներկայությունը։ Եվ իսկապես այդ հարության գեղեցիկ օրերի շարքի մեջ առավել գեղեցիկ եւ խորհրդավոր էր այսօրը մեզ համար, որտեվ իսկապես մենք Աստվածածնի կարիքը շատ ունենք։ Սիրելիներ, Սուրբ Աստվածածնի բարեխոսությունը, նրա ներկայությունը թող միշտ առաջնորդի ձեզ բոլորիդ որպես քրիստոնյաներ եւ մեր ժողովրդին որպես մեկ ամբողջականություն։ Աստվածածնով պիտի կարողանանք նորից ամուր լինել, կանգնենք մեր ոտքերի վրա եւ նրանով զորացած եւ նրա բարեխոսությամբ առավել մաքրագործված շարունակենք մեր փրկուտենաբեր ճանապարհը, որ Տեր Հիսուս Քրիստոսով է։ Աստված օրհնի ամենքիդ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ հաղորդման։